Գյորջյան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, կարճ մի կարևոր թեմայի մասին խոսենք, հետո կարծում եմ հարց ու պատասխանի անցնենք։ Մեկնարկել է, գիտեք, 2026 թվականի պետական բյուջեի նախագծի քննարկումը եւ շատ կարևոր մի արձանագրում կա, որը նյարդայնացնում է ցավոք սրտի օրվա իշխանություններին, որովհետև փաստերի հետ առերեսվել չեն սիրում, դա այն է, որ արդեն պարզ է, որ հաջորդ տարվա բյուջեով նաև, որ այս իշխանությունը մեր հանրության շուրջ 40% անապահով խավերին տված իր խոստումը բացառապես չի կատարում, եւ դա վերաբերում է կենսաթոշակների բարձրացմանը, վերաբերում է աշխատող աղքատների աշխատավարձի բարձրացմանը եւ ընդհանուր առմամբ նաեւ սոցիալական մյուս վճարներին։ Եվ այստեղ եթե ամփոփելու լինենք, փաստորեն ստացվում է, որ էկոնոմիկայի նախարար Քերոբյանը հիմա որի վրա կա քրեական գործ, իր մասով կատարել է, որտեղ 7%-անոց տնտեսական աճ կա, բայց իրեն ազատել են աշխատանքից եւ կա օրինակ քրեական գործ։ Իսկ աշխատանքի սոցիալական հարցերի նախարարը, որի ոլորտը փաստացի ձախողված է եւ ծրագրի որևէ դրույթ այդ մասով կատարված չի, այդ մարդուն նշանակել են դեսպան Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Սա է ամփոփ պարզ ձևակերպումը այսօրվա իրավիճակի եւ սրա արձանագրումը դեռ մենք առիթ կունենանք ասելու, բայց ես հարմար գտա, որ միանգամից հիմա նաեւ ձեր միջոցով փոխանցենք մեր հանրությանը։ Շնորհակալություն։ Հիմա կարող ենք հարցերին անդրադառնալ։ Ազատություն։ Պարոն Դանիելյան, հարցս ձեզ եմ ուղղում։ Թերևս լսում եք ձեր իշխանական գործընկերներին, նաև նույն հարցը ուզում եմ ձեզ ուղղել։ Ի վերջո դուք ինչպես եք տեսնում այս եկեղեցի իշխանություն հակամարտության հանգուցալուծումը, ի վերջո իրավիճակը ավելի է լարվում, ինչ որ տեսանյութեր են արդեն հրապարակվում, որոնց մասին վստահ եմ նաև դուք տեղյակ եք։ Դուք ինչպես եք տեսնում իշխանությունը, օրինակ այդ երկխոսությունը տեսնում է միայն մեկ հարցի շուրջ վեհափառի հեռանալու, որ երկխոսություն, որպեսզի նա շարունակի մնալ, Արթուր Հովհաննիսյանն ասած բացառում է։ Դուք ինչպես եք տեսնում ի վերջո այս խնդրի հանգուցալուծումը։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ հարցի համար, հարգելի գործընկերներ։ Տեսեք, եկեղեցու դեմ արշավը նոր չի սկսվել։ Ես ուզում եմ հիշեցնել, որ 18 թվականից հետո նոր Հայաստան, նոր հայրապետ, այդ ուրեմն, չգիտեմ, այդ արշավը որ կար, հետապնդվում էր կաթողիկոսը, այնուհետև մեր եկեղեցու պատմություն առարկան դպրոցական դասագրքերից հեռացվեց, դրանից հետո առանձին հոգևորականներ թիրախավորվում էին եւ ամենակեղտոտ բառապաշարով հանդես էին գալիս մերձ իշխանական թևի տարբեր ներկայացուցիչներ, բլոգերներ կոչեցյալ, ես չգիտեմ, տարբեր նաև ինչու՞ չէ նաև իշխանական թևի բարձրաստիճան պաշտոնյաներ եւ այս ամեն ինչը հստակ նաև ուղղորդվում է իշխանությունների կողմից։ Ինքը նոր չի սկսվել այս ամեն ինչը։ Եվ ես ամիսներ առաջ հարց ու պատասխանի ժամանակ Նիկոլ Փաշինյանին ասացի, որ այդ բոլոր օղակները ուզուրպացնելուց հետո, գիտեք, կենտրոնական տրական հանձնաժողով, ֆեդերացիաներ, տարբեր կառույցներ իրենց սրտի մարդկանց նշանակելով այդտեղ այդ պաշտոնը, գիտեք, կենտրոնական տրական հանձնաժողովի նախագահ ոնց ընտրվեց եւ այլն, չեմ ուզում դրա մասին շատ խորանալ, ասի հաջորդը լինելու է եկեղեցին։ Նիկոլ Փաշինյանը ցանկություն ուներ շատ մեծ իր սրտի կաթողիկոսի նշանակելու այդ կարևոր չէ, դա կլներ քահանա, դա կլներ ընդհանրապես նպատակը մեկն էր, այդ կառույցը, որ պարբերաբար քննադատում էր իշխանություններին, պարբերաբար էլ չենք, մի քանի անգամ եղել է այդպիսի գնահատականներ եւ Նիկոլ Փաշինյանը հաշտ չէր այդ իրողության հետ։ Եվ այս արշավը, որ եկեղեցու վրա հետո ասում են եկեղեցին չուրանացել են եւ այլ, այսինքն հստակ ասածս այն է, որ հստակ ուղղորդում ա եղել իշխանությունների կողմից։ Ես ուզում նաեւ ձեզ հիշեցնել սահմանադրությամբ եկեղեցին անջատ է պետությունից, այսինքն պետությունը չպետք է միջամտի եկեղեցու գործերի, դա օրենքով արգելված է։ Եվ նաև ուզում եմ ձեզ հիշեցնել, ես նաև 2 օր առաջ
հայտնի ուրեմն ձայնագրությունները հիշեցրեցի վարչապետին, ինքը սափրվելուց առաջ ինչ էր խոսում եւ սափրվելուց հետո ինչ էր խոսում։ Այսինքն այդ նույն անձնավորությունը ժամանակին ասում էր, որ պետությունը չպետք է խառնվի եկեղեցու գործ։ Այն ինչ եղավ, որ սկսեց խառնվել եկեղեցու գործերին ու ոչ միայն խառնվել եկեղեցու գործերին, այլ գնաց ավելին, այսինքն եկեղեցին պառակտելու, աղանդ առանձին դարձնելու եւ վերջերս Հովանանավանքում տեղի ունեցած կարգալույց քահանայի մատուցած ուրեմն պատարակը մասնակցելու վարչական ռեսուրսով մարդկանց բերելու արդեն ակնհայտ է, որ դա ձախողվել է, որովհետև մենք գիտենք, չէ, այդ մարզպետները, վարչական շրջանի ղեկավարները, բոլոր պաշտոնյաները ինչ ջիք ու ջանք են գործադրում, որպեսզի ապահովեն, ասես, այդ մասովկան, այսինքն այդ շոուն կարողանան ապահովել եւ կարգալույց քահանային եկեղեցական կանոններով գնալ պատարակին մասնակցել, դա էլի եկեղեցին թիրախավորելու մի գործիքակազմ է։ Ես նաև ուզում եմ հիշեցնել, որ հենց այդ պահին Արագածոտնի թեմի ուրեմն Բարսաշճան հոգևորականներ, այդ թվում նաև Հովանավանքի խորհրդի ղեկավարը ուրեմն եւ մնացած քահանաներին արգելվեց, որպեսզի մասնակցեն պատարակին։ Այսինքն այդ մարդկանց խոչընդոտում էին Հովանավանքում իրենց ծառայությունը մատուցելու այն հոգևորականներին, որոնք որ կարգալույց արված չեն։ Դե այս ամեն ինչից արդեն դուք ձեր հետևությունները արեք, այդ տեսանյութեր կլինի, այլ բաներ կլինի, էլի եկեղեցուն թիրախավորելու գործընթացի մեջ։ Ես հարցում եմ դուք ինչպես եք հանգուցալուծումը տեսնում, ինչ ճանապարհ եք տեսնում։ Հանգուցալուծումը մեկն է, պետք է հրաժարվեն այն քրյորեն, այդ թվում նաև քրյորեն պատժելի գործելավոճից, որը որ ընտրել է իշխանությունը, այսինքն նույն կրոնական կազմակերպությունների մասին օրենքով էլի միջամտություն է դա, էլի, եւ իրավաբանները դրա հստակ ձևակերպումը տվել են, ասել են, պիտի ձեռք քաշեն այս գործելավոճից։ Սա մի գործընթաց է, որ մեր ազգին խայտարակում է, ինչ նշանակում թեմաներ կա, պիտի բացենք եւ այլն մեկ մյուս։ Եթե եկեղեցում կան խնդիրներ, այդ խնդիրները պիտի լուծվեն հստակ ընթացակարգով։ Ոչ թե այս մեր սրտի, չգիտեմ, սրբազանն է կամ այն մեր սրտի կաթողիկոսն է, ասենց ասենք կամ նենց ասենք։ Խնդիրը հստակ պիտի ձևակերպենք։ Իշխանությունները պետք է հրաժարվեն այդ գործելավոճից, որը մեզ տանում է պառակտման, հերթական բաժանանար գծեր ստեղծելու։ Սա ոչ մի լավ տեղ չի տանելու։ Առանց այն էլ մեր հասարակությունը առավել քան պառակտված է, առանց այն էլ շատ ու շատ խնդիրներ կան, որ տեսեք, ես օրինակ նույն ընտանիքի ներսում տեսնում եք, չէ, նույն կարգալույց արած քահանայի եղբայրը սարկավակ մասնակցում է Էջմիածնում պատարակին, դեմ է իր հարազատ եղբոր վարած քաղաքականությանը, այսինքն այս պառակտումները, այս բաժանարագծերը պիտի վերացվեն, բայց իշխանությունը հստակ գնում այդ ճանապարհով, այդքան էլ ճիշտ։ Սիվիկեյեմ։ Շնորհակալություն։ Պարոն Դանիելյան, որպես հայ եկեղեցու հետևորդ, այնուամենայնիվ կարող եք ասել, եկեղեցում կան արդյոք խնդիրներ, թե եկեղեցին ձեր դիտարկմամբ մաքրամաքուր խնդիրներից զերծ կառույցը։ Դա առաջին հարց եւ երկրորդ, գիտենք, որ Տեր Արամ քահանա Ասատրյանը կարգալույց հռչակվեց ամեն դեպքում պաշտոնական մեկնաբանությանը, եթե հետևելու լինենք, Միրոնի բթնոցը երեխայի խաղալիքի մեջ տեղակայելու ինչի համար։ Պաշտոնական մեկնաբանությամբ դրա համար էր, բայց մենք գիտենք, որ դրանից առաջ նա հանրային հեռուստատեսության եթերում որոշակի բացահայտումներ էր արել եկեղեցու ներքին խոհանոցի վերաբերյալ։ Ձեր դիտարկմամբ, պարոն Դանիելյան, քահանան կարգալույց հռչակված, արդյոք չի հետապնդվում եկեղեցու կողմից։ Շատ եք չէ՞ սիրում դուք գործածել ընդդիմադիրներ նկատմամբ, երբ որ ինչ որ քաղաքական գործիչ, պասիվ կամ ակտիվ քրեական գործով է անցնում, նրա նկատմամբ դատավարական որոշակի գործընթացներ են տեղի ունենում, նրան միանգամից մկրտում եք քաղբանտարկյալ տերմինով։ Հիմա կարգալույց հռչակված քահանան ձեր դիտարկմամբ քաղ հետապնդյալ է, ղերահետապնդյալ է, ինչ կարգավիճակ ունի։ Շնորհակալություն։ Իհարկե, ես չեմ կարող շղթել, որ կան խնդիրներ եւ դա որևէ մի կերպ
չգիտեմ էլի, մենք էլ ենք այս հասարակության մի մասն ենք կազմում, իհարկե խնդիրներ կան, բայց դա չի նշանակում, որ եթե եկեղեցու ներսում կան որոշ հոգևորականների հետ կապված խնդիրներ, անկախ նայից ձեր մոտեցումը, իմ մոտեցումը այս կամ այն եկեղեցականի նկատմամբ ինչա դրական է, կամ բացասական է, կամ ընդունում ենք, կամ սիրում ենք, կամ նվազ չափով ենք սիրում, դա որևէ մի կերպ իշխանություններին չպետք է իշխանությունները թույլ տան, որպեսզի իրենք ներգործություն ունենան։ Ես ուզում եմ նաև հիշել Պողոս Առաքյալի խոսքերը, որ ներսի հարցերը լուծելու համար դրսից դատավոր մի բերեք։ Սա հստակ է եւ այդ առումով երկրորդ կարծիք անգամ չի ինձ դուր է գալիս, ձեզ դուր է գալիս, դուր չի գալիս։ Մենք ճնշում գործադրելու իրավունք չպետք է ունենանք եկեղեցու ներսում որևէ փոփոխություններ անելու, որովհետև դա եկեղեցու ներքին գործն է, դա եկեղեցու ներքին գործն է, եւ ինչ վերաբերվում է, ավարտեմ խոսքս, ինչ վերաբերվում է կարգալույց հոգևորականին հնարավորություն տվել է եկեղեցին, որպեսզի գա այնտեղ կարգապահական հանձնաժողով կա, կարգապահական հանձնաժողովի նիստին մասնակցելու եւ այդ հարցերը իրեն ուղղելու, ինքը հրաժարվել է այդ ամեն ինչից, ոչ թե այդ պատարագի ընթացքում տեղի ունեցածի, չգիտեմ, ինչ որ կարգից շեղվելու հետ կապված խնդիր է, այլ կոնկրետ այդ մարդը չի ներկայացել, մարդը ասում է, որ գիտեք ինչ, ես չեմ ընդունում հայ առաքելական Սուրբ եկեղեցին, տարբեր ձայնագրություններով դա կա, եւ նաեւ ուզում եմ ձեզ հիշեցնել հարցազրույցի ժամանակ իր տված սուտ խոսքերը, այսինքն այն սուտ խոսքերը, որ ասում է, մեկ ասում է այս քննիչը կանչել է, վերջում ասում է քննիչը կանչել է, դրանից առաջ իրեն հարց են տալիս, այդ հարցին այլ պատասխան է տալիս, ասում են ինչի այն ժամանակ էս պատասխան եք տալ, հիմա այլ պատասխան եք տալիս, ասում է այս քննիչը ասել է, այսինքն քննիչը քեզ ասել է դու որպես հոգևորական գնա սուտ խոսա, այսինքն դա քո բարոյական նկարագիրն է ցույց տալիս։ Եվ հիշեցնեմ, որ հենց այդ նույն քահանան Կադիրովի մոլի երկրպագուն էր եւ ինքը տեսնում էր երկրի ղեկավար որպես, ասենք, Կադիրովին։ Այսինքն ինքը դա այդ մարդուն էր պատկերացնում, այդ մարդու նման մարդուն էր պատկերացնում երկրի ղեկավարի պաշտոնին։ Դուք խնդիրներ տեսնում եք եկեղեցում, որոնց մասին որպես հավատավոր հոտի ներկայացուցիչ, օրինակ ես խնդիր տեսնում եմ, որ օրինակ կարգալույց քահանան տեսնում է Հայաստանի Հանրապետության ղեկավարի պաշտոնին Կադիրովին, այդ խնդիր տեսնում եմ, այլ խնդիրներ կա որ տեսնում եմ, բայց քանի որ ժամանակը քիչ է, դրա մասին կարող ենք երկար խոսել։